Եվ այսպես ուշադրություն, տեսանյութը պարտադիր է, որ ամեն հայ դիտի մինչև վերջ։ Երկրում լկտիությունը եւ անկառավարելիությունը հասել է իր վերջնական գագաթնակետին։ Այսօր փակվել էին ազգային ժողովի մուտքը եւ ելքերը պատգամավորների համար եւ հարցակում եղավ որոշ պատգամավորների նկատմամբ, որոշ այլ պաշտոնյաների նկատմամբ, ոմանց հարվածեցին զվերով, ոմանց հարվածեցին ձնագնդիկով, ոմանց հայհոյեցին, ոմանց նկատմամբ բռնություն կիրառեցին և սա անում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որը իրեն ընդդիմություն է կոչել։ Հարցակումը մասնավորապես տեղի էր ունենում իշխանությունը ներկայացնող անձանց շուրջ։ Պատկերացնում եք, սրանից օրինակ 3 տարի առաջ, 4 տարի առաջ հարցակվեին Շմայսի մեքենայի վրա և նրան ձնագնդիկով կամ ձվով հարված էին, հարցակվեին Նեմեց Ռուբոյի մեքենայի վրա, նրան մեքենայից դուրս բերեին և ծեծեին, հարցակվեին Մանվել Գրիգորյանի վրա և նրան հայհոյեին։ Այդ ցուցարարները տեղում այնքան կծեծվեին, մինչև որ մահը վրա հասնեն, ինչպես կատարվեց Պապլավոգի կաֆեներից մեկում, երբ երկրի առաջին դեմքի հրամանով սպանվեց դաշնակցական Պողոս Պողոսյանը։ Իսկ այսօր դաշնակցությունը իր վաղեմի գործընկերոջը սպանած մարդու հետ է։ Էլ ինչ սպասես այս կուսակցությունից, եթե այդ մարդկանց նկատմամբ հարցակում գործեինք 4 տարի առաջ, ապա պատկերացրեք ժողովրդի վիճակը։ Տեղում գնդակահարություն կլիներ, իրենց գրպաններից կհանեին զենքերը և այդ հարցակվողների ճակատներից կթողնեին։ Հիմա ժողովուրդը ուղղակի այնքան է թուլացել, թավիշ այնքան են մտցրել իրենց մեջ, որ ինչ որ սրիկայախմբեր, նրանք ժողովուրդ էլ չեն, նրանք ուղղորդված մարդիկ են, փողով եկած մարդիկ են, հարցակվում են պատգամավորների վրա և ինչ ուզում անում են, ինչ ուզում ասում են, երբ ուզում հարվածում են։ Մի խոսքով, բարձի թողի վիճակում է գտնվում քաղաքացիական կարգու կանոնը, և սրա մեղավորը ոստիկանությունն է, ազգային անվտանգության ծառայությունն է և պետական պահպանության ծառայությունն է։ Եվ հասել ենք նրան, որ ինչ որ սրիկաներ, անասնագոմից փախածներ բողոքում են, որ Նիկոլ Փաշինյանը այս արեց, այն արեց, այս պետք չէր անել, եւ այլն եւ այլն եւ այլն։ Նիկոլ Փաշինյանը այսօր ձեր հանդեպ այնքան մեղմավարվում, որ դուք կարողանում եք հասնել այդ արդյունքին, որ հարցակվել եք պատգամավորի վրա։ Դրա համար պետք է ձեր գլուխները տեղում ջարդել։ Ոստիկանությունը ոչինչ չի անում, պատգամավորի վրա են հարցակվում, ոստիկանությունը փայտի պես կանգնած է, փոխանակ ձերփակալի այդ մարդկանց սադրիչներին տարածքից հեռացնի։ Ում է ծառայում այսօր ոստիկանությունը? Վովա Գասպարյանին, ժամանակին ցուցարար տփող Վովա Գասպարյանը այսօր ինքն է ցուցարար դարձել, եւ ոստիկանության համակարգը իսկապես քիմմաքրման է պետք արժանացնել, դատական համակարգը պետք է քիմմաքրման արժանացնել, եւ սա պետք է արագացնել, սրան չպետք է սпасել, արդեն արձակվում են պատգամավորների վրա, մյուս օրն էլ կարձակվեն ժողովրդի վրա, եւ սրանք րոպե առ րոպե, վարկյան առ վարկյան սադրում են քաղաքացիական պատերազմ։ Այսօր արձակվեցին պատգամավորների վրա, վաղը արձակվելու են այդ պատգամավորներին ընտրած հասարակ ժողովրդի վրա, եւ Հայաստանի 10%-ը, 20%-ը չի կարող թելադրել 80%-ին, ինչքան կարելի է համբերել։ Վիժվածքները դուրս են եկել, մարդկանց վրա են հարձակվում, այդքան տղա էիք, այդքան կայք Շմայսի, Նեմեց Ռուբոյի վրա հարցակվեիք ժամանակին, գիտեիք, որ նրանք այնքան մտածելու բան չունեին, այնքան բեսպրիձել էին, որ ձեզ տեղում կոչնչացնեին։ Եվ այս իշխանությունը, որ նմանատիպ բաներ չի անում, հաբրգել են։ Ոստիկանությունը անգամ ձերբակալություն չի իրականացնում, երբ տեսնում է բացահայտորեն պատգամավորին ծեծում են, ազգային ժողովի նախագահին մահվան դուրն էին հասցրել անասնախմբերը, որը հայտնի մարդկանցից է սնվում, եւ այդ մարդկանց անունները դուք բոլորդ գիտեք, են որ մարդկանց նիվաներ ա տալիս, են որ բանակին նիվա էր տալիս, բայց այդ նիվեքը ու իր հավաքած ջոկատը ոչ էլ տեղ հասավ, եւ այն մեկը, որ հայմերը չգիտեր, այս մարդկանց խմբերը տանում են իշխանությունը բռնի ուժով զարթման գործողություններ։ Ոստիկանությունը ինչ սпасելու ա, թե ովումը հարվածելու եւ մրցավարական աչոկներ գրելու տեղում, պատգամավորները իշխանություն են, ինչպես նաև ոստիկանությունը, և ոստիկանության գործողությունները ընդդեմ իշխանության են։ Այս մարդիկ ձերբակալություն չեն իրականացնում, սադրիչներին չեն հեռացնում, ոչ մի բան չեն անում, դրա համար էլ երկիրը առաջ չի գնում։ Թավիշը պետք է վերացնել, սկսել պետական համակարգը քիմ մաքրել,
թողնել պատվով մարդկանց, թողնել դուխով մարդկանց, եթե պետք է նաև աշխատավարձները բարձրացրեք, բայց նորմալ ծառայություն պահանջեք։ Նորմալ քաղաքացիական կարգ ու կանոն, այսօր եթե ազգային ժողովի պատգամավորների վրա են հարձակվում ոստիկանությունը որևէ բան չի անում, բա Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինչպես է իրեն այս երկրում անվտանգ զգալու, ուրեմն ժողովուրդ, դու անվտանգ չես, վաղը մյուս օրն է կարող է մի ինչ-որ խումբ հարձակվել քո վրա և ոստիկանությունը որևէ բան չանի։ Հետևաբար ժողովուրդ իր անվտանգությունը ումից է պահանջելու, որ պաշտպանի, պետք է գնա ինքնապաշտպանության, ուրեմն ամբողջ ազգով զինվենք, որ կարող է հարձակվեն, բա ոստիկանությունը ինչի համար հարկերից փող ստանում։ Եվ այսպես ուշադրություն, սիրելի այժմակիցներ, տեսանյութը անպայման դիտեք մինչև վերջ։ Սերսարքսյանի ստրուկները իրենց կեղտոտ բերանները շարունակում են բացել Հանրապետության հրապարակում, իրենց կոչել են 17 կուսակցություններ, հավաքներ են իրականացնում, բայց իրենց անվանում են արժանապատիվ հայրենասեր և գրագետ խելացի կիրթ քաղաքացիներ, բայց իրենց ելույթներում օգտագործում են վիրավորանքներ, սպառնալիքներ, այհոյանքներ, որի համար կարող է շատ վատ բաներ լինեն մարդկանց հետ, ովքեր ելույթներում անցնում են չափու սահմանը և ավել պակաս սկսում են արդեն դուրս տալը, միկրոֆոնների մոտ ձեզ ձեր երազանքների տղու տեղը չդնեք, բեմից իջնելու եք, հայտնվելու եք ժողովրդի ձեռքում, եւ այդ նույն ժողովրդին վիրավորացներիդ շատ դժվար է լինելու փրկել, եւ փառք տվեք ոստիկանությանը, որ կարողանում է նաեւ ձեր նման տականքների անվտանգությունը ապահովի, չնայած նրան, որ այդ հայտարարությունները, այդ վիրավորանքները, այդ հայհոյանքները, որոնք անում եք դուք հանրահավաքներին, դրանից հետո ձեզ պետք է տանել եւ փակել, որովհետեւ այս տականքները, այս աղպամանի պարունակությամբ լծվածները իրավունք չունեն Հանրապետության հրապարակում ելույթներ ունենալ։ Նիկոլ Փաշինյանը կարող էր գնալ, Նիկոլ Փաշինյանի հրաժարական ժողովուրդը կարող էր պահանջել այն դեպքում, երբ այս սրիկաները ոտքի չկանգնեին, երբ ժողովուրդը տեսներ, որ եթե Նիկոլը գնա, գալու է նորմալ ղեկավար, գալու է նորմալ թիմ, որը կապ չի կարող ունենալ նախկին իշխանությունների հետ, բայց ոչ, Նիկոլ Փաշինյանը մնաց, եկան նախկինները Նիկոլին հանելու ու չկա այլ թիմ, չկա այլ մեկը, ում կարելի է հավատալ և ում կողքը կարելի է կանգնել։ Կա Նիկոլ Փաշինյան ու կա 17 կուսակցություն, եթե նրանց հետ չեն, ուրեմն նրանց հետ են, այսպես է գնում այժմ կատարվող այս խաղը։ Փաստորեն, երբ բանակում զինվորը քնում էր փոսի մեջ առանց ծածկ, առանց համապատասխան միջոցների, սառելով, դա այն պատճառով էր, որ այս սրիկաները վրանները պահել էին Հանրապետության հրապարակում քնելու համար, ցույցեր անելու համար։